Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, առաջիկա մեկ ժամվա ընթացքում պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։ Խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, նախորդ անգամվանից Հանրային ռադիոն չէր հնչեցրել հարցը, առաջարկում Հանրային ռադիոն։ Պարոն վարչապետ, ընդդիմությունն այս շրջանում շատ է խոսում հարկային բեռի շատ ծանր լինելուց և խոստանում կտրուկ փոփոխություններ, մասնավորապես շրջանառության հարկը հանել, հատուկ պայմաններ ստեղծել ՓՄԶ-ների համար։ Դուք ինչպե՞ս եք գնահատում այսօրինակ հայտարարությունները, համարում եք, որ հարկային բեռը իսկապես շատ ծանր է և առաջիկայում տեսնում եք հարկային կտրուկ փոփոխությունների կարիք։ Ես լիարժեք ըմբռնումով եմ վերաբերվում ընդդիմության հայտարարությանը հարկային բեռի ծանր լինելու մասին, որովհետև այդ ընդդիմությունը, երբ որ իշխանություն էր, սովորել էր, որ իրենք հարկեր պետք է չվճարեն, և բնականաբար, երբ որ հիմա նրանք ստիպված են աշխատել հարկային դաշտում, բնականաբար դա ծանր է նրանց համար, որովհետև իրենք ըստ էության բիզնեսմեն չեն, այլ իրենք կոռուպցիոն համակարգերի գործածմամբ հարկերից խուսափելու ճանապարհով մրցակիցներին շուկայից դուրս հանելու և ջերմոցային պայմաններում փող աշխատելու և, ինչպես ընդունված է ասել, թալանելու մասնագետներ են, այնպես որ հասկանալի է, որ երբ որ հիմա այդ հնարավորությունը չկա, դա նրանց ծանր է թվալու։ Ինչ վերաբերվում է փոքր և միջին բիզնեսին, ես ուզում եմ հիշեցնեմ, որ մեր կառավարման շրջանում է ձևավորվել միկրոբիզնեսի համակարգը, երբ որ ամենափոքր բիզնեսների համար ստեղծվել են հատուկ պայմաններ, և մեր քաղաքականությունն է, որ մենք խթանենք, որպեսզի բիզնեսները ոչ թե լինեն գնալով պակաս ու պակաս հաջողակ, այլ ավելի հաջողակ։ Եվ մենք առաջիկայում իհարկե տեսնում ենք հնարավորություն միկրոբիզնեսի շեմը բարձրացնելու։ Հիմա 24 միլիոն դրամ է, և ակնհայտ է, որ 24 միլիոնի դրամը շեմը, այդ թվում գնաճային երևույթների պատճառով հասկանալի, այլևս արդիական չէ, և մենք մտածում ենք միկրոբիզնեսի շեմը բարձրացնելու, որպեսզի նրանք, ովքեր փոքր են, իրոք աշխատեն հատուկ պայմաններում, իսկ մյուսները հնարավորություն չունենան փոքրի անվան ներքո խուսափել հարկերից։ Ուզում եմ նաև ձեզ կամ հիշեցնել, կամ տեղեկացնել, եթե տեղեկացված եք, չեք տեղեկացնել, եթե տեղեկացված եք, բայց չեք հիշում, հիշեցնել, որ նաև 2018 թվականից հետո պարզվեց, որ շատ խոշոր բիզնեսներ ինքնակտրտման են ենթարկվում և դառնում են փոքր բիզնեսներ և այդպիսով խուսափում են հարկերից, ինչի հնարավորությունը այսօր շատ սահմանափակ է, ու չեմ կարող ասել բացարձակ չկա, որովհետև ցավոք միշտ էլ սողանցքներ լինում են, և ես այդ դժգոհությունը հասկանում եմ, բայց ուզում եմ նաև դիմել Հայաստանի Հանրապետությունում աշխատող, արդյունք ստեղծող, հարկեր գեներացնող և վճարող քաղաքացիներին, որպեսզի նրանք տեսնեն, որ իրենց վճարված հարկերը դարձնում են հոյակերտ և ժամանակակից բոլոր պայմաններին համապատասխանող մանկապարտեզներ, դպրոցներ, որոնք հագեցած են ժամանակակից գույքով և ենթակառուցվածքներով, և էլի ուզում եմ ընդգծել, որ հարկերը պետության և ինքնիշխանության կարևորագույն ատրիբուտներից են, և ուզում եմ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին ևս մեկ անգամ կոչ անել, որպեսզի նրանք որևէ գնում անելիս չմոռանան պահանջել, ստանալ և վերցնել հսկիչ դրամարկղային կտրոնը, որովհետև դրանով է, որ մենք ապահովում ենք առողջության ապահովագրություն, այդ թվում, ոչ միայն, բայց այդ թվում դրանով, առողջության ապահովագրություն, թոշակների բարձրացում, և նրանք, ովքեր խոսում են, ովքեր, ում հանրային խոսույթը հարկերի դեմոնիզացիան է, ձեր նշած խոսույթով, նրանք ուզում են չեղարկել առողջության ապահովագրությունը, նրանք ուզում են չեղարկել թոշակների բարձրացումը, նրանք ուզում են կասեցնել դպրոցների և մանկապարտեզների շինարարությունը, նրանք ուզում են կասեցնել ճանապարհների շինարարությունը և այլն, և այսպես շարունակ։ Եվ էլի ուզում եմ ասել, կա հարկ, կա բարեկեցություն, չկա հարկ, չկա բարեկեցություն, որովհետև էլի ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու բարեկեցությունը առաջին հերթին կախված է ոչ թե նրանից, թե ինքը ինչքան ծախս է անում իր բարեկեցության համար, այլև առաջին հերթին կախված է նրանից, թե պետական եւ համայնքային բյուջեները ինչքան ծախս են անում իրենց բարեկեցության համար, իսկ բյուջեները ձևավորվում են մեր բոլորից վճարած հարկերից։ Էլի պատկերավոր օրինակներով բերել, որևէ մեկը կարող է իր համար մի քանի 100,000 դոլարանոց Ferrari գնել, բայց ով էլ լինի, չի կարող հանրապետությունում իր Ferrari-ի համար ճանապարհներ կառուցել, դա պետք է անի պետությունը պետական բյուջեի միջոցներով։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Նյուզերն։ Պարոն վարչապետ, դուք ձեր նախընտրական ծրագրում անդրադարձել էք եկեղեցու հետ կապված քաղաքականությանը ձեր, ֆիքսել եք այն, ինչ նախորդ շրջանում ասել եք, եւ կրկին շեշտել եք վեհափառի հեռացման ձեր պլանների մասին։ Բայց տեսեք, դուք մշտապես մեր ասացին, որ դուք եկեղեցու դեմ եք քայլեր անում, դուք ասում եք ոչ, վեհափառի դեմ է այս ամեն ինչը, կաթողիկոսի դեմ, բայց ձեր քայլերը այդ մասին չեն խոսում, որովհետև դուք հայտարարում եք եկեղեցին հարկելու մասին, հոգևորականներին եկամուտների հայտարարագրման մասին, դուք նաև քրեակատարողական հիմնարկների և բանակում զինվորական, կներեք, հոգևոր ծառայության փոփոխության մասին եք, ձեր պատկերացման փոփոխության մասին եք խոսում։ Սա ընդհանուր թվում է, թե կամ այդպես է ստացվում, եկեղեցու ընդհանուր վերափոխման ծրագիր է։ Ինչպիսի եկեղեցի եք դուք ուզում ստանալ։ Ո՞րն է ձեր պատկերացրած հայ առաքելական եկեղեցին, եթե դուք ամեն ինչ եք փորձում փոխել այսօրվա հայ առաքելական եկեղեցում։ Սա առաջին հարց, և երկրորդը, պարոն Փաշինյան, դուք քաղաքացու օրը որոշել եք կրկին Ամիրյան փողոցում խորոված փարթի կազմակերպել։ Ինչ է ստացվում, 8 տարի հետո դուք դեռևս հեղափոխական Փաշինյանն եք, հասկացաք, որ ձեր մեջ ավելի ուժեղ է հեղափոխական Փաշինյանն է, այսինքն թե վարչապետ դառնալու այս ճանապարհին ձեր մեջ ամեն դեպքում հաղթեց այն հեղափոխականը, որը հիմա փողոցում էլի խորոված է անում։ Ես ճիշտն ասած զարմացած եմ, այդպիսի բան ա եղել, որ հեղափոխությունից հետո Հայաստանում պետք է խորոված չանել։ Կներեք, այդ թվում փողոցում, այդ այսօր Հայաստանի Հանրապետության հարյուրավոր փողոցներում խորոված են անում մարդիկ։ Եվ դա միջոցառում է, եւ կարծում եմ, որ հայաստանյան որևէ կարևոր իրադարձություն մեր ընտանիքներում, համենայն դեպս ովքեր իրենց համարում են հայաստանցի եւ Հայաստանի Հանրապետությունը իրենց ինքնության մաս է։ Ես չեմ պատկերացնում մի ընտանիք կամ մի շրջապատ, մի միջավայր, որտեղ որևէ կարևոր իրադարձություն շրջանցում է խորովածը։ Եվ այդ ընդհանրապես հետաքրքիր է, այդ ընդհանրապես ընդունված է եւ երկար ժամանակ ընդունված է եղել Հայաստանի Հանրապետությունում կարևոր իրադարձությունները նշել քաղաքացու եւ մարդու ինքնազգացողության եւ ավանդույթի եւ ընկալումները շրջանցող ինչ-որ միջոցներով։ Քաղաքացու օրը ամենայն հարգանքով, բայց մենք նաև պատմություն ունենք, ավանդույթներ ունենք, ազգային խոհանոց ունենք, որով հպարտանում ենք, ի՞նչն է պրոբլեմը։ Այսինքն դուք ձեր տներում խորոված չեք անում, հարգելի ներկաներ։ Քաղաքի Հայաստանի Հանրապետությունը մեր տունն է եւ մենք եւ քաղաքի կենտրոնում էլ են իմիջիայլոց, իսկ քաղաքացու օրը կարող են քաղաքացիները նաև փողոցում խորոված անել։ Ես այդտեղ բացարձակապես որևէ խնդիր չեմ տեսնում եւ դա մեր կենցաղի, մեր կյանքի անբաժանելի մասն է եւ փողոցն էլ մեր երկրի անբաժանելի մասն է եւ կարող են լինել հանրապետությունում կան խորովածի փառատոններ ամենատարբեր տարբեր տեղերում, այսինքն ի՞նչն է դիսկոմֆորտը։ Ասենք, եթե ենթադրենք բան պատրաստեինք, ինչ ասեմ, ինչ կա բան, ենթադրենք, եթե բանի կրիվետկա պարտի անենք, կհասկանայիք, ասեիք, մի րոպե, բա մեր երկրի ինքնությունը, բա մեր ավանդույթները, այսինքն ի՞նչն է պրոբլեմը տեղ, ես լավ չեմ հասկանում։ Եվ նաև ինչ։ Ես ներկա եմ ամենտեղ Հայաստանի Հանրապետությունում։ Ձեզ վաղուց ժամանակն է, որ դուք իմ ներկայությանը սովորած լինեիք։ Հարգելի լրագրող, եկեք Հայաստան, ես ներկա եմ ամենտեղ։ Ես գինու միջոցառմանն էլ եմ գնացել, ես տարբեր փառատոնների եմ մասնակցում, համերգների եմ մասնակցում, փակ եւ բաց դահլիճներում, այսինքն նորություն է ձեզ համար։ Ես օրինակ ֆեստիվալներին հիմնականում աշխատում, միշտ չի ստացվում, աշխատում եմ ինձ համար միտեղ նստած մասնակցում եմ, Գյումրիում եմ մասնակցել, Իջևանում եմ մասնակցել եւ այդպես շարունակ։ Այսինքն, գիտեք ինչ, ես էլի եմ ասում, եթե ձեր ընկալումը, այստեղ խնդիրը պետության ղեկավարի մասին ընկալումների մեջ է։ Ինձ համար ղեկավարը այն մարդն է, ով մարդկանց հետ է, մարդկանց մեջ է, մարդկանց կողքին է։ Եվ ես հեղափոխական, այո, ես հեղափոխական եմ եւ ես, այսինքն, ոչ կաբինետն է իմ ընկալումները փոխել, եւ ես կարծում եմ, որ իմ պաշտոնավարման ընթացքում, այո, Հայաստանի Հանրապետությունը հեղափոխական փոփոխություններ է ապրել եւ ի հեճուկս բոլոր գնահատականներ այդ փոփոխությունները եղել են դրական, ռազմավարական առումով դրական։ Եվ ես չեմ սասանվի, չեմ երկմտի պաշտպանել այն փոփոխությունները եւ հեղափոխությունները, որոնք տեղի են ունեցել եւ տեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ վերաբերում է Հայաստանյայց Առաքելական եկեղեցուն, ես ինչպես եմ պատկերացնում, ես պատկերացնում եմ Հայաստանյայց Առաքելական եկեղեցին իր առաքելության մեջ, որ ծառայում է մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսին եւ ոչ այլ կերպ։ Եւ ուզում եմ էլի հիշեցնել, որ եկեղեցին ժողովուրդն է։ Չկա եկեղեցի առանց ժողովրդի, չկա եկեղեցի առանց հետևորդների։ Հոգևորականները եկեղեցու շատ կարևոր հատվածն են, բայց եկեղեցին առաջին հերթին ժողովուրդն է, հավատավոր հետևորդները, եւ Կտրիչ Ներսիսյանը առավել եւս եկեղեցի չէ։ Հարկերի վերաբերյալ մենք երկրում պետք է ունենանք լիարժեք թափանցիկություն։ Մենք ասում ենք, որ նախ հոգևորականները նույնպես քաղաքացի են եւ նրանք պետք է գործեն օրենքի դաշտում։ Հասկանում եք, պետք է գործ այսօրվա կարգավոր չկա որևէ կարգավորում, որ Հայաստանի Հանրապետությունում հոգևոր ծառայողները դուրս են օրենքից։ Ընդհակառակը կա, որ բոլոր մարդիկ հավասար են օրենքի առջև։ Եւ եթե որևէ քաղաքացի, բոլոր քաղաքացիները պետք է եկամտային հարկ վճարեն, պետք է նաեւ հոգևորականները վճարեն, իսկ ինչու պետք է չվճարեն։ Բայց ես հաջորդը կա, շարունակությունը կա։ Մենք ասում ենք, որ պատրաստ ենք եւ պարտավոր ենք եւ 8 տարի արդեն այդ պատրաստակամությունը արտահայտում ենք, որ եկեղեցու գործունեության, Հայաստանյայց Առաքելական եկեղեցու գործունեության արդյունքում ձևավորված եւ գանձված հարկերը ամբողջ ծավալով մենք պատրաստ ենք վերադարձնել, այդ թվում ֆինանսական թափանցիկությունը ապահովելու նկատառումով։ Եւ կա նաեւ հաջորդ հարցը։ Ասենք, ինչի օրինակ պետք է եկեղեցու համար ներմուծվող սուրճը կամ չգիտեմ, հիմա ես վախենամ տողերի մեջ սխալվեմ, ինչ որ մի ապրանք, որը մաքուր ծիսական նշանակություն չունի, խոսքը ոչ ծիսական ապրանքների եւ առարկաների մասին է, չհարկվի, իսկ մյուս դեպքերում պետք է հարկվի։ Իսկ ինչու պետք է մենք Հայաստանյայց Առաքելական եկեղեցու հետևորդները չիմանան, որ օրինակ մոմի վաճառքը ինչքան շրջանառություն է ապահովում, հետո ինչ են լինում այդ փողերը։ Դա նրա համար է, որպեսզի օրինակ Կտրիչ Ներսիսյանի զարմիկները բանով G10-ի Mercedes-ով պտտվեն, թե դա եկեղեցու կարիքների համար է։ Այդ թվում մյուսները, ով, չգիտեմ, հիմա ես կոնկրետ օրինակ եմ բերում, դուք կարաք եւս 6 օրինակ բերեք, իմ օրինակը չի բացառում որևէ մեկին, որովհետեւ հարցը սկզբունքի մեջ է։ Սկզբունք պետք է կիրառվի, երկրում պետք է լինի թափանցիկություն, պաշտոնյաները պետք է գործեն թափանցիկ եւ հաշվետվողական, հոգեւոր ծառայողները, եւ մենք համընդհանուր հայտարարագրման համակարգ ենք ընդունել, որը բացառություններ չի անում։ Եվ իմիջիայլոց այդ չվճարումների պատճառով հոգեւորականները բազմաթիվ այսօր չեն կարողանում օգտվել առողջության ապահովագրության համակարգից։ Ինչու պիտի չօգտվեն այդ մարդիկ։ Հիպոթեկային վարկով բնակարան ձեռք բերելու պարագայում եկամտային հարկի վերադարձի համակարգից չեն կարողանում օգտվել։ Իսկ ինչու պետք է չկարողանան օգտվել։ Այսինքն նաև մեր հոգևոր ծառայողների բարեկեցության մասին է, չէ՞։ Ինք գիտեք ինչու այդ ամեն ինչը, որ կախվածություն լինի մեկ անձից, բոլոր առումներով, ֆինանսական, կենցաղային եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ նաև այո հոգևոր ծառայողների ազատության մասին է խոսքը, այն ազատության, կոռեկտության սահման, իսկ ինչու պիտի չլինի հոգևոր ծառայողի էթիկայի կանոնակարգ։ Լավ, մենք պետքա որպես հանրություն պատասխան տանք հարցին։ Մեզ համար նորմալ եւ ընդունելի է, որ կաթողիկոսի պաշտոնում գտնվող մարդը զավակներ ունենա։ Նորմալ է մեզ դա։ Պետքա Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պատասխանեն։ Նորմալ է դա։ Բոլորը, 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 բոլորը։ Հարգելի գործընկերներ, բոլորը։ Հարց հնչեցրել եք, հաջորդը։ Շնորհակալություն, հաջորդ Ասում եմ, ձեր հարցի մասին դեռ երկար կարելի է խոսել, բայց նաև ժամանակը խնայելով այս փուլում արձագանքենք։ Դե գիտեք, կներեք, ձեր հարցերը այնքան ընդգրկուն են եւ խորիմաստ, որ ես չեմ կարող կարճ եւ մակերեսային պատ։ Հաջորդ հարցը Շանթ հեռուստաընկերություն։ Պարոն վարչապետ, երկու օր առաջ Հայաստան էր այցելել ՆԱՏՕ-ի պատվիրակությունը քննարկումների, հանդիպումների առանցքում հիմնականում շեշտադրվեց Հարավային Կովկասի անվտանգության, կայունության, Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացի կարևորության մասին։ Ինչպես եք պատկերացնում Հայաստանի եւ ՆԱՏՕ-ի հարաբերությունների զարգացումը, հաշվի առնելով տարածաշրջանում անվտանգային փոփոխվող միջավայրը։ Գիտեք, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի անձնական ներկայացուցիչը Հայաստանի Հանրապետություն փոխվում են իրենք, վերջին, չգիտեմ, 20 տարում տասնյակ հարյուրավոր անգամներ այցելել է Հայաստանի Հանրապետությունում եւ տեղի ձեր նշած այցի մեջ ոչ մի առանձնահատկություն չկա, այնպես որ որևէ լրացուցիչ մեկնաբանության նյութ չունեմ ես։ Ինչպես նախկինում պատկերացնում ենք, հիմա էլ նույն կերպ ենք պատկերացնում։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Ազատություն ռադիոկայան։ Պարոն վարչապետ, ես TRIPP-ի հետ կապված եմ մի հարց ուզում տալ։ Մշտապես ասվել է, որ երբ սկսվի արդեն աշխատանքները, ըստ էության հավանական է, որ առաջինը կսկսվի երկաթուղուց։ Հիմա ուզում եմ իմանալ, սա է մնում օրակարգում, որ առաջինը երկաթուղին է լինելու եւ երկաթուղու ենթակառուցվածքները, որ արդեն պատրաստ լինեն։ Դրանք կառավարվելու է հայ-ամերիկյան ընկերության կողմից, թե ռուսական ընկերությունն է կառավարելու, որը նաև ընդհանուր կառավարումն է Հայաստանում իրականացնում երկաթուղային ցանցի։ Որտեղ նկատի ունեք։ TRIPP-ի հատվածի։ TRIPP-ի հատվածը իհարկե TRIPP ընկերությունն է կառավարելու, որտեղ ընդհանրապես երկրորդ կարծիք չի եղել ու չկա։ Իսկ միանալը ընդհանուր երկաթուղային ցանցի հետ ինքը միանալու է եւ աշխատանք ընդհանուր է։ Բնականաբար միանալու է եւ մնացած երկաթուղային ցանցի հետ կապված մեր դիրքորոշման մասին ես ասել եմ եւ մեր դիրքորոշումը շարունակում է մնալ դա։ Այո։ Նորություն չկա։ Կա աշխատանք։ Հաջորդ հարցը Նարեկ Կիրակոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, անհերքելի տեղեկություններ կան, որ ադրբեջանցիները Ստեփանակերտում քանդել են հայկական ամենամեծ եկեղեցին։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում այս խաղաղության տրամաբանության շրջանակներում է սա դիտարկվում, թե ոչ, եւ եթե խաղաղություն է, եթե տարբեր ֆորմատներով երկխոսություն կա պաշտոնական մակարդակով եւ քաղաքասարակության ֆորմատով, ապա նման գործողությունները արդյոք չեն խոչընդոտում, խանգարում այդ երկխոսությանը, խաղաղությանը առնչվող, եւ արդյոք այս հարցը պատրաստվում է պաշտոնական Երևանը թեկուզ միջազգային հարթակներում բարձրացնել, թե ոչ, որովհետեւ մշակութային, պատմամշակութային արժեքների ոչնչացումը ավելի շատ թշնամանքի դրսևորում է, քան խաղաղությանը միտված քայլ։ Մենք հիմա փորձում ենք ամբողջացնել տեղեկատվությունը, բայց բոլոր դեպքերում դուք ասացիք սա է խաղաղությունը, ես ասել եմ խաղաղության իմ չափանիշը որն է, արդեն ավել քան 2 տարի Հայաստան-Ադրբեջան փոխհրաձգության հետևանքով մարդիկ չեն զոհվում, չեն վիրավորվում։ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, սահմանների անխախտելիությունը եւ քաղաքական անկախությունը Ալմաթայի հռչակագրի հիման վրա, եւ մենք որևէ հարցի եւ Ադրբեջանը, եւ Հայաստանի Հանրապետությունը պետք է վերաբերվի այս տեսակետից։ Հաջորդը, ես ուզում եմ ասել ուղիղ եւ առանց սենտիմենտանքի, որ ընդհանրապես այս թեմաների նկատմամբ առավել եւս հիմա պետք է լինել շրջահայաց, որովհետեւ նման թեմաները երկսայրի սուր են եւ ինչպես Նոր Կտակարանում ասվում է, որ մենք պետք է միշտ հաշվի առնենք, որ ինչպես Նոր Կտակարանն է ասում, դատվելու Կտակարանը իր ընթերցողներին ասում է, դատվելու եք այն նույն դատով, ինչ դատով որ դատելու եք, եւ չափելու եք այն նույն, չափվելու եք այն նույն չափով, ինչ չափով որ չափելու եք։ Այնպես որ մենք կնայենք, կվերլուծենք, ես չեմ կարծում, թե մենք մեր նախորդ փորձը հաշվի առնելով դա կդարձնենք միջազգային քննարկումների առարկա պետական մակարդակով, եւ սա մի իրավիճակ է, որը մենք պետք է ամբողջությամբ եւ ամբողջական հասկանանք։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Հանրային հեռուստաընկերություն։ Պարոն վարչապետ, Ռուսաստանի նախագահի հետ ձեր վերջին հանդիպման ժամանակ խոսել էիք ՀԱՊԿ-ի մասին խոսելով կարևորել էիք, որ նույն տեղում անընդհատ չմնանք ու առաջ շարժվենք։ Եթե խոսքը այդ կառույցին Հայաստանի անդամակցությունը ապասառեցնելու մասին է, ինչ զարգացում կա այդ առումով։ Ու նաև մյուս կողմից էլ դուք առաջ շարժվելու մասին եք խոսում, բայց գործարարների շրջանում տեղեկություններ կան, մտահոգություններ կան, որ Ռուսաստանը որոշել է արգելել կամ առնվազն խոչընդոտել գյուղմթերքով մեքենաների մուտքը Ռուսաստան։ Այս մասին, եթե տեղեկություն ունեք, ինչ քայլեր են ձեռնարկվում։ Ես ճիշտ ասած այդ մասին տեղեկություն չունեմ եւ գոնե այս պահի դրությամբ ինձ նման տեղեկության մասին չի, մենք այդպիսի պաշտոնական տեղեկություն չունենք։ Ինչ վերաբերվում է առաջին հարցից, մեր նախընտրական ծրագրում շատ հստակ գրված է, որ մենք ՀԱՊԿ-ում աշխատանքները ակտիվացնելու վերաբերյալ միջոցներ չենք ձեռնարկի։ Այսինքն ձեր ասած ապասառեցումը չի նախատեսվում։ Մենք դե յուրե եւ վերջնականորեն դուրս կգանք ՀԱՊԿ-ից, թե դուրս չենք գա, այդ ուրիշ խոսակցություն է, ես չեմ կարող ասել։ Եւ հետեւաբար կգործենք ըստ իրավիճակի։ Նույն տեղում չմնալը վերաբերվում էր հարաբերություններին։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, ընդդիմությունը, հասարակական, քաղաքական, նաև իրավապաշտպան կառույցները քննադատում են ձեր խորհրդարանում արված հայտարարությունը, վերաբերում էր նրան, որ եթե ընդդիմադիր որոշ ուժերի ընտրեն, դուք հայտարարել եք, որ կասեմ, եթե ասեմ այդ ուժերը կանցնեն ազգային ժողով, նշանակում է մտքովս անցկացնեմ Հայաստանի Հանրապետությունում այդքան շուն ու շանգյալ կա։ Սա ասում են, որ դուք վիրավորում եք այն մարդկանց, ովքեր ցանկություն կհայտնեն ընտրել ոչ քաղաքացիական պայմանագրի, այլ կոնկրետ որոշակի ուժերի, ընդհանրապես խոսույթին, նաև ԿՊԱ-ական առանձին պաշտոնյաների, ինչպես եք մեկնաբանում եւ վերաբերում, եւ երկրորդ հարցը Երևանում ստեղծված իրավիճակը, ինչ հանգուցալուծում է ի վերջո սպասվում, որովհետեւ խայտառակ խցանումներ, խայտառակ փոսեր, վարորդները բողոքում են, որ իրենց մեքենաները վնասվում են, փոխհատուցում որպես այդպիսին չկա, ինչ է արվում, որպեսզի որոշակի առումով բեռնաթափվի, որովհետև կարծիք կար, որ օրինակ եթե կարմիր գծեր աստղաբաշխական թվով բարձրանան, օրինակ նաև որոշակի առումով բեռնաթափում կլինի, սակայն տեղի ունեցավ բոլորովին հակառակը, նաև նշում են, որ սա ըստ էության Երևանում կոնկրետ վատ կառավարման արդյունք ու հետևանք է։ Շնորհակալություն։ Նախ էլի ուզում եմ ընդգծել, որ ձեր հարցը, բացարձակապես առաջին հարցը իրականության հետ որևէ կապ չունի, որովհետև շուն ու շանգյալ արտահայտությունը օգտագործել են ընդդիմության ներկայացուցիչները, կոնկրետ Ուժեղ Հայաստան կուսակցության պատասխանատուները, եւ դա բացահայտվել են հակակոռուպցիոն կոմիտեի հրապարակած տեղեկատվությամբ։ Եվ ես շատ պարզ բան եմ ասել, երբ որ հանրությունը տեսնում է, որ Ուժեղ Հայաստան կուսակցությունը իր քաղաքական տրամաբանության մեջ մտնողներին անվանում է շուն ու շանգյալ եւ բոշա, ես ասում եմ, անհարգալից կլինի իմ կողմից, եթե ես մտածեմ, որ դրանից հետո մարդիկ քվեարկելու են այդ կուսակցության օգտին, որովհետև ըստ էության Ուժեղ Հայաստան կուսակցությունը մարտահրավեր է նետում մարդկանց իրենց օգտին քվեարկելով ինքնահայտարարագրվել որպես այդպիսին։ Եւ ես ասում եմ, որ ես չեմ հավատում, որ Հայաստանի Հանրապետությունում կան նման քաղաքացիներ, ովքեր պատրաստ են այդ պիտակավորումը վերցնել, կուլ տալ եւ մարսել։ Եւ հետեւաբար իմ կանխավարկածը այն է, որ այդ կուսակցությունը 5%-անոց կամ չգիտեմ դաշինք են թե կուսակցություն, հա, արգելքը չի հաղթահարելու խորհրդարան մտնելու համար։ Եւ սա իմ մեծագույն հարգանքի դրսևորումն է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, որտեւ եթե քաղաքական ուժը, Ուժեղ Հայաստան կուսակցությունը իր կողմնակիցների մասին խոսալիս կամ իր որպես իր կողմնակից ցուցակագրվածների մասին խոսալիս ասում է շունուշանգյալ, ասինքն այդ մարդիկ դրա արդյունքում պետքա այդ պիտակավորումը ընդունեն, գնան քվեարկեն այդ կուսակցության օգտին, եթե ես սենց մտածեմ, անհարգալից է դա մարդկանց վերաբերել։ Եվ այդ խոսույթը ես չեմ օգտագործել։ Ես ընդամենը մեջբերում եմ արել իրենց օգտագործած խոսույթից, որը գաղտնալսումներով հրապարակվել է հակակոռուպցիոն կոմիտեի կողմից։ Այսինքն, եւ ձեր հարցը, գիտեք, այնպիսի տպավորություն է, որ դուք ինձնից եք լսել այդ արտահայտությունը։ Դուք ինձնից չեք, երկու տեղից ինձնից լսել եք մեջբերում։ Դրանք տարբեր բաներ են։ Երկրորդ հարցը Երևանի խցանումների հետ կապված մենք պետք է հասկանանք մի բան, որ աշխարհում ոչ մի քաղաք չկա, որը հազար ներողություն հայերեն էլի ան բեզռազմեռ է։ Այսինքն կա քանակ մեքենաների, որ կարա մտնի, դուրս գա, եւ կա քանակ, որը չի կարող, եւ մեզ պետքա, որպեսզի մենք նաեւ յուրաքանչյուրս ուշադիր լինենք, վարորդները ուշադիր լինեն երթևեկության առումով եւ մի ինչ որ պահի ինչ որ մի որոշում պետքա կայացնել։ Եվ հիմա գիտեք, որ գործում է աշխատանքային խումբ, որը այդ հարցով զբաղվում է։ Ինչ վերաբերում է Երևանի փողոցներին, ես ձեզ ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Երեկ ես Գյումրիում էի նորից եւ Գյումրիից դուրս եմ գալիս, գնում եմ դեպի Քեթի գյուղ։ Եւ Անի թաղամասը կա, եւ Անի թաղամասում ճանապարհները ավերակ վիճակում են։ Հենց Գյումրի քաղաքի վարչական սահմանից դուրս ես գալիս, ճանապարհները փայլուն, փայլուն վիճակում են։ Սա ինչի՞ մասին է խոսում, որ երբ որ լինում է քաղաքային իշխանություններ, որոնք գործում են ոչ թե ի հեճուկս քաղաքի շահերի, այլ քաղաքի շահերով են գործում, բայց քաղաքային իշխանությունները ինչի կառավարության սուբվենցիոն ծրագրերից չեն օգտվել։ Միլիարդներ ենք մենք ծախսել։ Մենք գյուղերում ենք, փողոցներ ենք եւ ընդ որում հեղափոխությունից հետո էլ այո 18 թվից եղել է Գյումրիում քաղաքային իշխանություն, որը ուղղակի կամ անուղղակի բացահայտ թե տակից գործել է ի հեճուկս կառավարության։ Եվ դրա արդյունքը մենք տեսնում ենք, նույնն է Երևանում է։ Ցավոք սրտի 2018 թվականի ընտրություններից հետո մեր կուսակցության ներքո ձևավորված իշխանություն եւ քաղաքապետը էլի ուղղակի թե անուղղակի հազար ձևերով, իրանց օրակարգերով եւ այլն եւ այլն, եւ դրա արդյունքը մենք հիմա այսօր տեսնում ենք հետևանքը։ Եւ մենք այսօր ջանք ենք գործադրում եւ 2020 նաեւ նախորդ տարիներին ենք ջանք գործադրել, որպեսզի այդ խնդիրը լուծենք։ Եւ ես երեկ հայտարարեցի, որ մենք մեր տարեկան 500 կիլոմետր ծրագրից անպայման, հա, իմիջիայլոց Գյումրի հարցն էլ, որ հասկանալով, որ չի լուծվելու, մենք նաև հիմա մեծ ծրագիր ենք անում եւ Անի եւ ավստրիական Անի եւ ավստրիական թաղամասերի բոլոր փողոցները ասֆալտապատելու ծրագիր ենք իրականացնում եւ նախագծման պրոցեսը արդեն սկսված է եւ կավարտվի, որովհետեւ այդ խայտառակությունը չի կարելի ես որևէ այլ բնակավայրում նման մասշտաբի պրոբլեմ չեմ տեսնում, որովհետեւ կան բնակավայրեր, որոնց համայնքների ղեկավարները ընդդիմադիր են, մեր կուսակցություն չեն, բայց նորմալ աշխատում են, սուբվենցիոն ծրագրեր են ներկայացնում, այսինքն ի հեճուկս չեն կառավարության հետ բանի ինչ որ բանի մեջ չեմ մտած, այդպիսի բազմաթիվ չգիտեմ, բայց կան համայնքներ, բոլոր տեղերում այդ խնդիրները լուծվում են։ Սուբվենցիոն ահռելի մենք ներդրումներ ենք անում, բայց ես չեմ հասկանում, այդ մարդիկ հատուկ փակում են այդ ճանապարհները, որ վերջում մեղքը գցեն կառավարության վրա, համայնքի փողոցների պատասխանատուն համայնքն է։ Բա նույն բանը նախորդ կամ չգործող քաղաքապետերը, որ տենց տարբեր բաներ են խոսում, բա դրա պատասխանը ո՞վ է տալու։ Դա դրա հետևանքն է, որ էլի եմ ասում, ուղիղ թե անուղղակի եւ Երևանի նախկին քաղաքապետը եւ Գյումրիի համայնքների ղեկավարները գործել են բացահայտ կամ ոչ բացահայտ կառավարության դեմ, փոխանակ կառավարության ծրագրերից օգտվեն եւ կառավարության տված ֆինանսավորումը ճիշտ նպատակների օգտագործեն, ես իմ ինչի համար են օգտագործել։ Եվ մենք հիմա պետք է դրա պատասխանատվություն էլի կրենք եւ կկրենք։ Հիմա մեր 500 կիլոմետրանոց ծրագրից մենք ամեն տարի, իհարկե ես նաեւ խնդիրը դրել եմ պարոն Ավինյանի առաջ, որ քաղաքն էլ ամեն տարի պետքա համատեղ գործենք եւ ճանապարհային դեպարտամենտի տրամաբանության եւ ստանդարտների ներքո եւ մենք արագ լուծենք այս հարցը, բայց հիմա էլ են շատ, ես հանձնարարել եմ դեռևս փետրվարին, որ Երևանում անհրաժեշտ միջոցները ձեռնարկվեն գոնե սպայի խնդիրը լուծելու համար։ Իհարկե եղանակը շատ է խանգարում, որովհետեւ անձրևի պայմաններում այդքան ասֆալտ անել չի լինի ու չի էլ լինի, բայց ես հայտարարում եմ այլևս, մինչև մի այդպիսի բան չի եղել, ընկալում չի եղել, բայց մենք այո, Երևանով էլ, Գյումրիով էլ շատ լուրջ պիտի զբաղվենք, որովհետեւ լավ մարդիկ մեղավոր չեն, որ ինչ որ մեկը գալիս է բանի, ենթադրենք հեղափոխության ներքո ընտրվում է եւ հետո ուրիշ օրակարգեր է բացահայտ կամ ոչ բացահայտ առաջ տանում, կամ մյուսներն էլ գալիս են համայնքի ղեկավարի պաշտոնը զբաղեցնում են, իրենց պատկերացնում են, ասենք, ենթադրենք, չգիտեմ ինչ, փոխանակ համայնքների խնդիրներով զբաղվել։ Մի հատ էլ մեր բանը, մեր կառուցած բանը շատրվանը միացնում են Դոլյա Վառավսկայա երգում։ Հիմի հույս ունեմ երգում է Դոլյա Վառավսկայան առավոտ իրիկուն։ Շնորհակալություն, հաջորդ հարցը։ Պարոն Փաշինյան, այսօր խորհրդանշական օր է, 8 տարի առաջ այսօրը Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, բայց քանի որ ես շատ հավանում եմ ընդդիմադիր Փաշինյան գործչին, մի քանի հոդվածներ եմ ուզում, հոդվածներ, ելույթներ ու հարցազրույցներից մեջբերումներ անեմ։ Օրինակ, իմ շատ սիրելի ելույթներից էր Ազգային ժողովի ամբիոնից, երբ ասում եք՝ միսը թանկացել է, ինչ անենք ժողովուրդ ջան, հեգնանքով, խառը կանաչի կերեք։ Ձեր շեդևր ելույթներից 4 քուանշ պարոն գլխավոր դատախազին, շատ-շատ էի սիրում ձեր այդ ելույթը, ձեր հոդվածներից մեջբերում եմ բառացի, ոչ մեկին չեմ վիրավորում, Դոդի Պետրոս Ղազարյանը հիմա դարձել է ռուսի Նատաշկա, բայց մեզ մոտ, բայց քանի որ չափից շատ կերել եւ տրզել է, մենք իրան ասում ենք պարվա, շարունակությունը չեմ ասում, ձեր հարցազրույցներից, երբ որ ձեզ դատապարտում էին, Մնացական Մարտիրոսյանը, դուք նրան, երբ որ լրագրողը հարցրեց ձեզ, դուք ասեցիք տխրահռչակ, ես այստեղ դատավոր չեմ տեսնում, Սերժն է նստած։ Հիմա նորից ասում եք, միսը թանկացել է, ինչ անենք, խառը կանաչի կերեք, չնայած խառը կանաչին էլ է թանկացել։ Քուանշ հայտնած գլխավոր դատախազը Արթուր Դավթյանը Սերժի դատախազից դարձավ Նիկոլ Փաշինյանի դատախազը, Դոդի Պետրոսը դարձավ Նիկոլի Պետրոս, դե Մնացական Մարտիրոսյանն էլ տեսնում ենք ինչեր է անում, նորից դատում է ընդդիմադիրներին, այսինքն Նիկոլն է այնտեղ նստած։ Եւ մի ռետորական հարց, պարոն Փաշինյան, իշխանությունը մարդուն փոխում է, թե բացահայտում բուն էությունը։ Շնորհակալություն։ Ուրեմն միսը թանկանալու հետ կապված մենք քաղաքացիներին ասում ենք, մենք ձեր թոշակները բարձրացնում ենք։ Եւ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում միջին թոշակը ավելին է, քան նվազագույն սպառողական զամբյուղը։ Եւ ուզում եմ հիշեցնել, որ դեռևս 2 տարի, 3 տարի առաջ Հայաստանի Հանրապետությունում նվազագույն թոշակը համապատասխանեցվել է նվազագույն սպառողական զամբյուղին։ Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականից ի վեր բացվել է շուրջ 280 նոր աշխատատեղ, աշխատավարձերը մինչև 75-80%-ով ավելացել են, եւ գնաճը ընդհանուր առմամբ եղել է 29%, այսինքն աշխատող մարդիկ ապրում են 50%-ով ավելի լավ։ Եթե այդպես չէ, թող որևէ մեկը ինձ բացատրի, մասնավորապես դեպի Եվրամիություն Հայաստանի Հանրապետությունից ուղևորահոսքերի 580% աճը։ Եւ այլն, թող որևէ մեկը ինձ բացատրի, թե ինչպես է եղել, որ 2018 թվականից 54,000 շուրջ ընտանիք նոր բնակարան է ձեռք բերել։ Եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ընդհանրապես, ինչ վերաբերվում է իշխանությանը եւ ինչ վերաբերվում է ժամանակին։ Եթե մարդը ժամանակի ընթացքում չի փոխվում, նշանակում է մարդը մնացել է նույն կետի վրա։ Մարդը չի կարող միշտ լինել չորրորդ դասարանում։ Ինչ վերաբերվում է դատավորներին, դուք գիտեք, որ ես ինքս եմ դատական համակարգի հետ կապված լրջագույն պրոբլեմների մասին խոսում։ Բայց Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրությամբ դատավորները ունեն գործունեության երաշխիքներ։ Եւ դատավորը ցմահ պաշտոն է Հայաստանի Հանրապետությունում։ Այդ է պատճառը, որ մենք նաեւ հիմա, ես համոզված եմ, որ նոր սահմանադրության մեջ պետք է լինի անցումային դրույթ, համաձայն որի Հայաստանում գործող բոլոր դատավորները պետք է ստանան դատավորի պաշտոնակատարի կարգավիճակ, շարունակեն գործել եւ վերանշանակվեն միայն բարեվարքության համապարփակ ստուգումներ անցնելուց հետո։ Որ մասը բաց թողեցի։ Արտուր Դավթյանը բան, կարկառուն ընդդիմադիր գործիչ է։ Եւ Արտուր Դավթյանը չէր, որ մասնակցում էր շարժումներին, հայտարարություններ էր անում։ Հիմա որ լավ մանգակ, բանի ուժեղ Հայաստանի շտաբներից մեկում կգտնեք իրան։ Ուշադիր բան եկեք ուղղակի։ Եվ ինչ։ Պետրոս Ղազարյանը Հայաստանում եղել է եւ կա, եւ ենթադրում եմ կշարունակի մնալ ակտիվ եւ հայտնի լրագրող։ Իր գիտեք, ես էլ եմ ասում, ես կարող եմ մի բան ասել, մի բան չասել, կարող է ասածս կոռեկտ լինի, կարող է ասածս կոռեկտ չլինի, կարող է ճիշտ ասեմ, կարող է այդ պահի ընկալումը ասեմ, այսինքն դա ինչ է ենթադրում։ Բա հիմա որ վերցնենք, ասենք, այդ որ տենց լինի ամեն մեկը, վերցնենք դուք ձեր կյանքում ինչ եք ասել, կարող է հիմա ասենք ոնց էս դուք եք, թե դուք չեք։ Մարդը պետք է փոխվի, մարդը պետք է սովորի, մարդը պետք է աճի։ Մարդը չպետք է նույն տեղում մնա։ Ուրիշ բան ասեմ, ես խորհրդարանում բազմաթիվ ուրիշ բաներ եմ ասել, եւ իմ բոլոր ասածները այսօր ուժի մեջ են, իրենց բովանդակության եւ ոչ ձևի մեջ։ Հաջորդ հարցը Վահե Մակարյան։ Շնորհակալություն։ Նախ մի քանի օր առաջ Ստամբուլում Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարեց, ուշագրավ հայտարարություն արեց, որ Ադրբեջանը խանգարում է հայ-թուրքական հարաբերությունների զարգացմանը կամ սահմանի բացմանը։ Սա ձեզ հետ համաձայնեցված հայտարարություն էր, թե Սիմոնյանը ինքն էր որոշել այդպիսի հայտարարությամբ հանդես գալ եւ արդյոք չի սա խաթարում կամ չի հակառակում ձեր, այսպես ասած, խաղաղության սրտիկներին եւ այն թեզերին, որ դուք հռչակել եք։ Եվ երկրորդը, ես ճիշտն ասած անհարմար եմ զգում անձնական բնույթի թեմաներ շոշափել, բայց քանի որ դուք, ձեր ընտանիքը թույլ եք տալիս ձեր անձնական կյանքը, ընտանեկան կյանքը այսպես մեծ մասամբ սփռել եք հանրության առջև եւ քննարկման առարկա եք դարձնում, դրա համար ինձ թույլ եմ տալիս նաև որոշակիորեն այդպիսի հարց շոշափել, հատկապես վերջին իրադարձություններից հետո։ Երբ որ մոտ 1-1.5 ամիս առաջ ձեր կինը Աննա Հակոբյանը հայտարարեց, որ բաժանվել է ձեզանից, սա շատ քննարկվեց, ես էլ ձեզ անկեղծ եմ ասում, լրիվ սրտան շնորհավորեցի, որովհետև կարծեցի գուցե դա երջանկության մի ձև է, դուք էլ նեղսրտեցիք, սրտից դարդ էր եղել։ Հիմա, երբ որ ու մարդիկ, ի դեպ, կոմենտներում գրում են, որ ասում են, սա թատրոն է, տեսնես այս զույգը ինչ է ասում, հիմա որտեղ է ֆռսնում մեզ, Երբ որ տեսանք, որ Աննա Հակոբյանը նախ ձեր կադրում է երևում, այսինքն վերադարձել է կառավարական ամառանոց, հետո ձեզ հետ շրջում է Գյումրիում, էլի մարդիկ նորից վերա ձևակերպեցին այդ նույն հարցը, որ տեսեք, որ ասում ենք թատրոն է, ուրեմն թատրոն է, փաստորեն թատրոն է։ Հիմա եթե դուք ձեր նույնիսկ ընտանեկան դրաման եք կեղծում, բա մնացածին ոնց հավատա մարդիկ։ Ի վերջո դուք բաժանվել եք, թե վերամիավորվել եք Աննա Հակոբյանի հետ, ինչպես կմեկնաբանեք սա, դուք չդիմացաք առանց Աննայի, Աննա Հակոբյանը չդիմացավ առանց ձեզ, ժպտացիք, ռոմանտիկա կա մեջը, առանց ձեզ, առանց իշխանության, ձեր իշխանության, առանց անվտանգության, առանց այն թանկարժեք Lexus-ի, որ իր համար էր գնվել, ի դեպ, որի ապօրինի փակցված պլյոնկաները իմ շնորհիվ հանվեցին վրայից, ինչը լավ է։ Ինչը վերամիավորեց ձեզ, եթե միավորել եք։ Անկեղծ եմ ասում, ես միայն ուրախ եմ, որ բոլոր սիրող սրտերը միավորվեն, նույնիսկ իրար ատող, հեսա ավարտում եմ ելույթս, նույնիսկ իրար ատող ընդդիմությունը թող միավորվի, օրինակ Միշիկենք ու Քոչարյան եք, մեռան իրար միս ուտելով, թող միավորվեն, մի քիչ էլ իրանց մոտ ռոմանտիկա առաջանա, բայց նույնիսկ դուք ձեր այս ընտանեկան հարցերն եք փաստորեն կեղծում եւ մարդկանց, չգիտեմ, փոխության մեջ դնում։ Հիմա միավորվել եք, թե չեք միավորվել։ Շնորհավոր եմ նորից միավորման կապակցությամբ, թե ինչ անեմ։ Կարող նույնիսկ աշխալուսան տալ, կոնյակ բան բաներ կա։ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների վերաբերյալ ուշադիր հետևողները եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի հրապարակային հայտարարություններին կարող են անել որոշակի հետևություններ։ Այդ հետևությունները ինչքանով շատ ուղիղ կձևակերպեն, ինչքանով դիվանագիտական ճանապարհներով կձևակերպեն, դա արդեն երկրորդ խնդիրն է, եւ կարծում եմ այդտեղ լրացուցիչ մեկնաբանության անհրաժեշտություն չկա։ Ինչ գիտեք ինչ, պետք չի որ ամեն ինչ ինձ հետ համաձայնեցված լինի։ Ազգային ժողովի նախագահ բարձրաստիճան պաշտոնյա է, կարող է դիրքորոշումներ, տպավորություններ արտահայտել եւ ձևակերպումներ անել։ Իմ ընկալումը այն նրա շրջանակում է, ինչ որ ասացի։ Ինչ վերաբերվում է մեր ընտանիքի հետ կապված իրադրությանը, իրական կյանքը շատ ավելի բարդ է, քան թատրոնը։ Եթե չգիտեք, համոզված եմ, եթե մինչև հիմա չեք համոզվել դրանում, ձեր հետագա կյանքում անպայման կհամոզվեք։ Երբ որ Աննան հայտարարություն արեց, ես հայտարարեցի, որ հարգանքով եմ վերաբերվում այդ որոշմանը, բայց չհայտարարեցի, որ ես հաշտ եմ այդ որոշման հետ, եւ ես բնականաբար այդ տրամաբանությամբ նաև ջանքեր եմ գործադրել, որպեսզի ձեր ասած իրադարձությունը տեղի ունենա, եւ ուրախ եմ, որ դա տեղի է ունենում, եւ ուրախ եմ, որ եւս մեկ շանս ունեմ, որպեսզի մեր ընտանիքը պահպանվի։ Շնորհակալություն, պարոն Մակարյան։ Հաջորդ հարցը Ողջույն Հակոբյան։ Պարոն վարչապետ, անդրադառնալով նորից 8 տարի առաջ Սերժ Սարգսյանի հրաժարականին, Սերժ Սարգսյանը այսօր հայտարարություն է տարածել եւ նշել, որ 2018-ին վարչապետ առաջադրվել է միաժամանակ ամենաճիշտ եւ ամենասխալ որոշումներ, եւ որ բանակցուղին փոխելը հանգեցրեց աղետի։ Արդյոք ձեր կարծիքով, պարոն վարչապետ, մինչ այդ տարվող բանակցությունները իրականում ապահովում էին Ղարաբաղի անվտանգությունը, թե հենց այդ քաղաքականություն էր ստեղծել այդ ռիսկերը, որոնք հետո հանգեցրեցին պատերազմի։ Նաև Սերժ Սարգսյանը իր այդ հայտարարության մեջ խոսել է իր տեքստի մասին, որտեղ ասում էր, որ Նիկոլ Փաշինյանը ճիշտ էր, ես սխալվեցի, ու ասում է, որ շահառուներից մեկը, որը խմբագրել էր տեքստը, ու ողբերի ընկերը հետագայում մանիպուլացրել են։ Պարոն վարչապետ, ճիշտ է, այս հարցը ուղիղ ձեզ չի ուղղված, Սերժ Սարգսյանին պետք է երևի տանք, բայց քանի որ հիմա հնարավորություն չկա իրեն հարցնելու, ձեզ եմ հարցնում, դուք գիտեք ով է եղել է շահառուն, որը փոխել է տեքստը, եւ այն ողբերի ընկերը, որը հետո մանիպուլացրել է։ Ինչ ասեմ, չգիտեմ բնականաբար։ Գուցե եթե տենց խնդիր ունենայի իմանալ, գուցե հնարավոր լիներ ինչ-որ տեղեկություններ իմանալ, բայց չեմ կարող որևէ բան ասել։ Ինչ վերաբերում է, գիտեք ինչ, Ղարաբաղի հարցի հետ կապված ամեն ինչ ասված է։ Մենք ի վերջո պետք է արձանագրենք, որ Ղարաբաղի շարժումով մենք մտել ենք մի տեղ, որից ելք չկա։ Եւ նախորդող ողջ շրջանը 94 թվականից հետո եղել է այս կամ այն պատրվակով պատերազմը հետաձգելու մասին։ Հասկանում եք, պատերազմը հետաձգելու մասին, ընդ որում պատերազմի գերակտիվ փուլը հետաձգելու մասին, որովհետև պատերազմը ոչ մի տարի չի հետաձգվել։ Ես նախորդ օրը էլ եմ ասում, մեր ընկալման մեջ այդ կա ոչ պատերազմ, ոչ խաղաղություն, այդպես չի։ Մենք չենք ունեցել ոչ պատերազմ եւ ոչ խաղաղություն։ Մենք ունեցել ենք պատերազմ տարբեր ինտենսիվությամբ, որովհետև հիմա եթե կա անհրաժեշտություն, այսինքն ես նախորդ օրը ոնց որ ամբողջ ցանկը հրապարակեցի, թե որ թվին ինչքան զոհ է եղել։ Այսինքն դա եղել է անընդհատ պատերազմ, անընդհատ պատերազմ։ Եւ այն որ այլևս պատերազմի պայթյունը հնարավոր չի հետաձգել, ինքը Սերժ Սարգսյանն է հայտարարել 2020, ներողություն, 18 թվականի ապրիլի, չեմ էլ հիշում, 17-ին, թե քանիսին ազգային ժողովի ամբիոնից։ Այսինքն, գիտեք ինչ, բայց ես կարծում, տեսեք, ես ուզում եմ մի հետաքրքիր հանգամանքի վրա հրավիրել ձեր ուշադրությունը։ Մի ժամանակ մեզ ուղղված մեղադրանք կար, որ մենք անդադ խոսում ենք նախկին, էլի անցյալի մասին ենք խոսում, էլի անցյալի մասին ենք խոսում, եւ բանը հասավ այնտեղ, որ ես ինքս խորհրդարանի ամբիոնից մեր գործընկերներին, այդ թվում քաղաքացիական պայմանագրի, ընդունեցի, ասացի՝ ժողովուրդ, ոնց որ մենք իսկական շատ ենք էլի նախկինի մասին, եկեք մի հատ այդ թեմայից դուրս գանք։ Հիմա բանակցային փաթեթները հրապարակեցինք, չգիտեմ, բոլոր հարցերին պատասխանեցինք, ամեն ինչը, զգում եք, որ չի հաջողվում։ Չի հաջողվում դուրս գալ այդ խոսակցությունից։ Հիմա էլ նոր բացահայտումներ են։ Որևէ մեկը մտածում է, որ 44-օրյա պատերազմի մասին կարա լինի նորություն, որ մինչև հիմա հանրությանը չգիտի, ով որ այդպես մտածում է, անկեղծ չի, կեղծում է։ Որովհետև հանրությունը 44-օրյա պատերազմի մասին գիտի բացարձակապես ամեն ինչ։ Եվ որևէ զեկույցի հրապարակում, որևէ զեկույցում նոր բան չի լինելու, որովհետև ամեն ինչ ասված է։ Դրա հերթն էլ կգա։ Հիմա էլ եղար, չէ՞, բանակցային փաթեթը, Քիվեստում սենց էինք անելու, նենց էինք անելու, այնտեղ նենց, ո՞ւր են, ո՞ւր են։ Հիմա ես չէին գալիս բանավեճի։ Թող Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը թուղթ ու գրիչը վերցնեն, մեր հրապարակած փաթեթով տողե տող կարդան։ Ասեն, այ տեսեք, ստեղ էսա գրած, ստեղ էսա գրած։ Այնտեղ գրած է մի բան, որ մենք մեր ժողովրդին խաբել ենք։ Խաբել ենք, լկտի ձևով խաբել ենք։ Ղարաբաղի շարժումը չի ծառայել Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդին։ Ղարաբաղի շարժումը ծառայել է նրանց, ովքեր ընկալել են եւ ուզեցել են, որ հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետությունը երբեք զոհի կարգավիճակից դուրս չգա։ Եվ ես ավելի վստահ եմ ասում, որ ես հիմա հպարտ եմ, որ մեր պետությունը այդ թակարդից դուրս են բերել։ Այո, զոհերի ու զոհողությունների գնով, բայց եթե ես էլի անկեղծորեն նվիրված չլինեի այդ իդեալներին, ես այս ճանապարհով չէի կարող անցնել, եթե ասեի, հա, դե լավ, դե հիմա։ Ինչը չի ասվել, ամբողջ փաթեթները հրապարակված են։ Ամբողջ փաթեթները հրապարակված են։ Եվ հիմա ուրիշ բան տեղի ունեցավ։ Ես ասացի պատերազմի եռագլուխ կուսակցություն, ամեն օրվա հետ նրանք ապացուցում են պատերազմի եռագլուխ կուսակցություն լինելու փաստը։ Այդ կուսակցություններից մեկը սենց ոնց որ մի քիչ դիստանցավորվում է այդ խոսույթից, բայց արդեն իր ցուցակի բերումով արդեն չի կարող դիստանցավորվել։ Մի միջամտեք, սիրելի գործընկերներ։ Մեկը։ Բայց մի հատ նայեք ամեն օր ինչ է, այդ մարդիկ խոսում են Ղարաբաղը հետ բերելու մասին, այդ մարդիկ խոսում են, չգիտեմ, կորսված հայրենիքի մասին, վերադարձնելու մասին, վերադարձի մասին, դրանք բոլորը, սիրելի քաղաքացիներ, ինչպես ուզում եք ընկալեք։ Այսինքն ընկալել, հետևեք, հետևեք ինչ են ասում այդ մարդիկ։ Եվ ասելու բան չկա։ Եվ Հիմի գիտեք ինչ, լավն է նա, որ նույնիսկ մենք ենք երբեմն մոռանում այդ իրադարձությունները։ Ես օրինակ արձանագրեցի, որ մենք քայլարշավի մեկնարկի օրը տենց մոռացել ենք, որևէ ձևով չենք հիշեցրել, ընդգծել, եւ լավ է, որովհետեւ հիմա մենք էլի այդտեղ էլ առաջ ենք նայում, Հայաստանի Հանրապետության զարգացման օրակարգի վրա ենք կենտրոնացած։ Եւ Հայաստանի Հանրապետությունը այսօր մի դիրքում է, որ ի վիճակի է լուծել մարտահրավերները, որտեւ մենք հասկանում ենք իրավիճակը, մենք հասկանում ենք սադրանքները։ Սերժ Սարգսյանի հետ կապված ինչ կարող եմ ասել։ Սերժ Սարգսյանը, հայ միջայլոց այդ որ ասում են չի մասնակցում ընտրություններին, դա կեղծ թեզ է։ Նախորդ ընտրություններում պատիվ ունեմով էր մասնակցում Սերժ Սարգսյանը, այս ընտրություններում մասնակցում է Ուժեղ Հայաստանով։ Նախ հրապարակային հայտարարել է իր աջակցությունը, երկրորդը բոլորը, ամբողջ կազմը ձեզ հայտնի, Աշոտյանով եւ մյուսներով մասնակցում էին հանրահավաքներին, եւ այսօրվա ընտրական գործընթացում նրանք ուզում են ռևանշի հասնեն եւ վերականգնեն 2007 թվի, 2006 թվի կոալիցիան։ Դաշնակցություն, ԲՀԿ, Հանրապետական։ Ուրիշ պատմություն չկա սրա տակ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Սպուտնիկ Արմենիա։ Իմիջիայլոց, ներողություն եմ խնդրում։ Մի այսպիսի բան կար, որ նախկինում, նախորդ հեղափոխությունից առաջ, թվում էր, թե քաղաքական դաշտում կան ազատականներ, չգիտեմ, այլ հայացքներ։ Ուրեմն հիմա ինչ պարզվեց։ Պարզվեց, որ ասենք, օրինակ, Լևոն Տեր-Պետրոսյանը զտարյուն դաշնակցական է, զտարյուն։ Այդ մնացածը բան է, թատրոն էր, խաղ էր։ Ընդ որում ամենաանհաջողակ եւ ամենաանհաջող դաշնակցականն է։ Ու ուզում եմ հիշեցնել, որ այդ պատերազմի համար եւ Ղարաբաղի համար դոշ տվողներից ոչ մեկի, Սերժ Սարգսյանը որդի չունի, մյուսների որդիները ոչ մեկը չի ծառայել Ղարաբաղում եւ ոչ մի մարտական գործողության չի մասնակցել, ոչ մեկը, ոչ մեկը։ Իրենք ուրիշների զավակների կյանքի հաշվին, այսօր որ ինձ ասում են, այսքան, չգիտեմ ինչ մեղադրանքներ են։ Իմ ընտանիքի անդամները եղել են բանում, էդ էլ են հազար ձևով ուզում են շահարկեն, ոնց փորձեցին չստացվեց, ոնց փորձեցին չստացվեց։ Ես կարծում եմ, որ այս ընտրությունները մեր ժողովրդի համար բացառիկ շանս է, որ այդ քրեա օլիգարխա այդ նախկիններին ուղղակի մենք քաղաքական դաշտից դուրս շպրտենք։ Բացառիկ շանս է։ Եվ դրա համար ես ասում եմ, որ կա ձև ուժեղ Հայաստան, ԲՀԿ, Հայաստան դաշինք, դե որ Հայ ազգային կոնգրես բան ընդհանրապես շանս չունեն, այդտեղ կարծում եմ նույնիսկ ավելորդ է քննարկել, հա՞։ Հարգելի Շողիկ, հաջորդ անգամ դեպքում այնպես ասեմ։ Բոլոր այն ուժերը, որոնք պատերազմի կուսակցություն չեն, ցանկացած մեկը, ովքեր պատերազմի կուսակցություն չեն։ Եվ ես այդ շանսը տեսնում եմ, եւ ես այդ շանսը տեսնում եմ մարդկանց հետ շփումներից։ Սպուտնիկ Արմենիա։ Ինչ արձագանք ունեք Ադրբեջանից կապված ձեր ռազմավարական առաջարկ։ Լսում եք, պարոն Փաշինյան։ Ասում ինչ արձագանք ունեք Ադրբեջանից կապված ձեր ռազմավարական առաջարկի հետ, որ սահմանագծում սահմանազատումից հետո չփորփրել, թե ով որտեղ է ապրել, հանգիստ թողնել միմյանց, փակել թեման։ Եթե չունեք արձագանք դեռ, ինչ եք ակնկալում, հաշվի առնելով նաև այն, որ բառացիորեն օրեր առաջ Ադրբեջանում Արևմտյան Հայաստան, ներողություն, Արևմտյան Ադրբեջան խորագրով ցուցահանդես էր բացվել։ Դե Հայաստանի Հանրապետությունում ինչքան խոսվում է Ղարաբաղի վերադարձի, Ղարաբաղը վերադարձնելու մասին, այնքան Ադրբեջանում դա լինելու է։ Եվ հակառակն էլ կարող ենք իհարկե ասել։ Ես կարծում եմ, որ դա մի առաջարկ է, որը Պետք է ուղղակի իրագործվի եւ իրագործվելու է։ Այդտեղ ինձ պետք չէ արձագանք Ադրբեջանից, որովհետեւ ճիշտ բանաձևը, երբ որ ճիշտ տեղում ճիշտ ձևով դնում ես, ինքը սկսում է աշխատել։ Ինչի ես դա բանակցային նրբությունների մեջ արձագանք, այո, եւ նախաստորագրված խաղաղության համաձայնագիր այդ արձագանքն է, արդեն իսկ վավերացված սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը այդ արձագանքն է եւ այլն եւ այդպես շարունակ։ Խաղաղությունը այդ արձագանքն է։ Ես Ադրբեջանի անունից չեմ կարող խոսել։ Ես կարող եմ ասել մեր ռազմավարական պատկերացումները պրոցեսի մասին եւ կարող եմ արձանագրել, որ արդեն բավականին երկար ժամանակ ռազմավարական մեր պատկերացումները գետնի վրա իրականության մեջ տալիս են արդյունք։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Սիվիլն է։ Պարոն վարչապետ, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում գնդակահարվել են հայ գերիներ, խոշտանգվել են եւ դաժանաբար սպանվել են հայ կանայք։ Անդրադառնալով իրական, ոչ թե պատմական արդարությանը, արդյոք դուք պատրաստ եք հրապարակայնորեն հանձնառություն ստանձնել աջակցելու Հայաստանի Հանրապետության տարածքում կատարված պատերազմական հանցագործությունների պատժմանը, նույնիսկ եթե դա վերաբերի ադրբեջանական ռազմական եւ քաղաքական էլիտային, եթե այո, ինչպես եք պատկերացնում այդ հանձնառության իրականացումը եւ որոնք կլինեն ձեր առաջիկա քայլերը այս երկու ամիսներին։ Գիտեք ինչ, մեր առաջիկա երկու ամիսներին ի՞նչ է սպասվում։ Երկու ամիսը արդեն ընտրություններից հետո է։ Այսօր ամսի 23-ը չի։ 1.5 ամիս։ Գիտեք ինչ, ես էլի ուզում եմ այդ թեմաներին, ես ընդհանրապես ինքս ինձ համար պինդ որոշել եմ, որ այդ թեմաներին ես անդրադառնալու եմ մաքսիմալ շիտակությամբ, մաքսիմալ։ Եվ ինչպես նախորդ հարցին ի պատասխան ասացի, այդ ամեն ինչը երկսայրի սուր է։ Եվ մենք չպետք է մոռանանք նոր կտակարանի ուղերձը։ Ինչ դատով դատվենք, նույն դատով դատվելու ենք։ Ինչ չափով չափենք, նույն չափով չափվելու ենք։ Եվ ես համաձայն չեմ, որ մենք հիմա ես ու դուք իրար աչքերի մեջ նայենք եւ իրար խաբենք։ Ու առավել եւս խաբենք մեր ժողովրդին, որովհետեւ երկսայրի սուր է, որովհետեւ այդ խոսույթները հիմա այդ խոսույթները գոյություն ունեն եւ փաստերը իմիջիայլոց, փաստերը, որով մեկը դա չի ժխտում, բայց մենք պետք է հասկանանք ինչի մասին ենք խոսում։ Մենք պետք է հասկանանք ինչի մասին ենք խոսում։ Եվ հենց այդ է թակարդը, որից մենք չենք կարողանում դուրս գալ։ Իմ կարծիքն այն է, որ այդ թակարդից պետք է դուրս գալ եւ մենք դուրս ենք գալիս այդ թակարդից։ Մենք մեր յուղի մեջ պետք է տապակվենք, ամեն մեկս մեր յուղի մեջ պետք է տապակվենք, բայց մենք պետք է մեր պետությունները, մեր սերունդներին ազատենք, ազատենք այդ հոգսից։ Մենք պետք է հարգանքով ինչ։ Ուրեմն ինչքան մենք ենք մեղադրում, այդքան մեզ են մեղադրում։ Մենք պետք է հասկանանք ինչ ենք անում այդ դիրքորոշումը։ Ռազմավարական գործարքը դրա մասին է։ Ինչի ձեզ թվում է ձեր իմացած պատմությունը միակն է, էլ ուրիշ պատմություններ ուրիշ տեղերում չկա։ Եթե դուք հիմա կնայեք իմ աչքերի մեջ եւ կասեք, որ ոչ չկան ուրիշ պատմությունների մեջ, առնվազն դա ազնիվ չի լինի։ Բոլոր գիտեք, էլի եմ ասում, խոսքը ընդհանրապես կոնֆլիկտի մասին է, խոսքը ընդհանրապես կոնֆլիկտի մասին է, որովհետև այդ ճանապարհներով գնալը նշանակում է ոտք դնել մի ճանապարհին, որտեղ պատերազմը եւ կոնֆլիկտը անխուսափելի են։ Դա կոնֆլիկտը վերածնելու ճանապարհ է։ Եվ հիմա ամեն տարբեր կողմերից բան, հիմա տարբեր կողմերից, այդ թվում միջազգային որոշ գործող անձինք այնպիսի հայրենասիրական հայաստանյան հայրենասիրական ճառեր ու կոչեր են անում, որ նույնիսկ կարելի է հուզվել։ Մենք պետք է առերեսվենք մեր պատմության հետ։ Հերիք ա մենք պատմության կեսին նայենք։ Չենք կարա գրքի էջը սենց կեսը փակենք, ասենք մենք մենակ ձախ կամ աջ կողմի, ձախ ձեր կողմից, աջ իմ կողմից, կամ չգիտեմ, էական չի։ Մենք մենակ աջ կամ ձախ կողմն ենք կարդում էջի, այն շարունակությունը չենք կարդում։ Պետք է թուղթը հանել եւ կարդալ ամբողջ էջը։ Մենք ունենք այդ համարձակությունը։ Ես ունեմ այդ համարձակությունը։ Հա, 2 րոպե կա։ Եվրոմեդիա 24։ Պարոն Փաշինյան, վերջերս Ադրբեջանի արտաքին գործերի նախկին նախարար Ես իհարկե 2 րոպե պլյուսով էի դրել։ Մամեդյարովն էլ հայտարարություն տարածել այստեղ սպասվող ընտրությունների վերաբերյալ, այդպես հասկանալի չէր, այստեղ սոցհարցումներ են իրականացվել, հա, ինչի հիման վրա նման հայտարարություն անում, որ ձեր շանսերը ավելի մեծ են, այնտեղ երկրորդ նախագահի հետ կապված էր ասում, որ շանս չկա կոնսոլիդացիայի, այդպես դիտարկումներ էր անում, կանխատեսումներ այստեղ ընտրությունների վերաբերյալ, քանի որ դուք հաճախ եք, հա, խոսում, օրինակ, արտաքին միջամտության մասին ընտրություններում, հետախուզական ծառայությունն է այստեղի խոսում այդպես վտանգների մասին, հիբրիդային պատերազմ, որը դուք խոսում եք, իշխանության մյուս ներկայացուցիչներն էլ, հա, ուղղություն տանում են ռուսական կողմ։ Հիմա դուք սա հենց միջամտություն չեք համարում սպասվող ընտրություններին, ինչ տեղեկություն կա, միգուցե այստեղ սոցհարցումներ են, հա, իրականացվում ադրբեջանական կողմից, եւ քանի որ նաեւ շատ եք, հա, այսպես ասում, ընդդիմադիր մյուս ուժերին, օրինակ, ռուսական կողմից ֆինանսավորող կամ այսպես շարունակ, հիմա այս տրամաբանության մեջ այս հայտարարությունը ինչպես կարող եք դիտարկել? Գիտեք, այդ հայտարարությունից կարծում եմ վերաբերյալ մեկնաբանություն ուզեք հայտարարության հեղինակից։ Ես չեմ կարծում, թե այն մակարդակի հայտարարություն է, որ ես պետք է մեկնաբանեմ։ Շնորհակալություն։ Պատասխանեցի ես ձեր հարցին, շնորհակալ եմ շատ։